Անընդհատ հետևել ենք Facebook-ում գրառումներին, տեսել ենք Որիկ կազմակերպության, ուրեմն, հայտարարությունը, եւ անմիջապես գրանցվել ենք, ստացել դրական պատասխան, որպեսզի կարողանանք ստանալ հավեր, եւ ստացել ենք 100 հավ։ Մեզ արցախցիներիս համար այս դժվարին պահերին սա մեզ համար մեծ օգնություն է։ Շնորհակալություն կազմակերպությանը, որ այս դժվարին պահին մեր կողքին է, որ մեզ օգնում են։ Մարդասիրական այս մեծ քայլը մեզ համար շատ կարևոր է։ Մարետա Կիրակոսյանն եմ, տեղափոխվել ենք Մարտակերտի շրջանի Զագլիկ գյուղից։ Հիմա Բյուրեղավան քաղաքում ենք, ապրում ենք վարձով այս տանը։ Ընտանիքը բազմազավակ ընտանիք է, տղաս, հարսս եւ 4 երեխա։ Եթե չլիներ Լորիկ հիմնադրամը, ապա մենք կհայտնվեինք շատ ավելի դժվարին, սոցիալապես անապահով վիճակում։